Ողջույն ընկերներ, կարծում եմ ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ հաջողակ մարդիկ կարող են երբեմն շեղվել ճանապարից։ Երբեմն հաջողության հասնելու համար պահանջվում են երկար տարիներ և հաշված օրեր կորցնելու համար ամբողջը։ Բայց անգամ այդպիսի դեպքերում մարդը կարող է վերցնել իրեն իր ձեռքերի մեջ և փոխել իր ամբողջ կյանքը։ Բայց ամեն դեպքում շատ կարևոր է մարդու օգնությունը, որ այդ ժամանակ կհայտնվի նրա կողքին։ Եվ հենց այդ մասին կլինի այսօրվա մեր պատմությունը։ Մարդը, որի անունը Տեդ Վիլյամս է, ծնվել է հասարակ ընտանիքում Նյու Յորքում։ Նա բավականին հաջող ավարտել է դպրոցը, իսկ հետո ծառայել բանակում։ Ծառայությունից հետո Տեդը ընդունվեց աշխատանքի ռադիոյում, ասել, որ տղամարդու մոտ ամեն ինչ փայլուն էր գնում, երևի հնարավոր չէ, բայց միևնույն ժամանակ տղամարդը կարողանում էր ապահովել իր ընտանիքին և ոչնչի կարիք չունենալ։ Անգամ տղամարդը իր աշխատած գումարով կարողանում էր երկրից դուրս գալ հանգստանալու իր ընտանիքի հետ։ Կարճ ասած, Տեդ Վիլյամսը մեզ բոլորիս նման հասարակ մարդ էր։ Նա ուներ լավ աշխատանք, հավատարիմ ընկերներ և ամենակարևորը հավատարիմ կին։ Նրա կյանքը շատ հաջող էր գնում և ոչինչ չէր ասում, որ տղամարդու կյանքում շուտով դժբախտություն կպատահի։ Նա ուներ բոլոր հնարավորությունները, որպեսզի իր երազանքը կատարվեր։ Տղամարդը երազում էր դառնալ հայտնի ռադիո հաղորդավար և թվում էր, թե ամենը դրան է տանում, բայց մի անգամ ընդամենը մի սխալ որոշումը փոխեց տղամարդու կյանքը վերից վար։ 1993 թվականին տղամարդը նյարդերի պատճառով սկսեց օգտագործել ալկոհոլ։ Եվ մի անգամ տղամարդու նախկին ընկերներից մեկը տվեց տղամարդուն փորձի համար թմբրանյութ։ Ամենը սկսվեց այսպես. Տեդը մտածում էր, կփորձեմ մեկ անգամ և վերջ։ Եվ հենց այդ պահից սկսված տղամարդու կյանքը փոխվեց։ Ցանկությունը փորձել ևս մեկ անգամ չէր հեռանում տղամարդուց։ Դրանից բացի նրան ոչինչ չէր հետաքրքրում։ Բացի դրանից տղամարդու աշխատանքը արդեն իրեն հաճույք չէր պատճառում։ Ընդամենը մի բան կար, որը հետաքրքրում էր տղամարդուն, դա այն էր, թե որտեղից գտնի գումար թմրանյութի համար, և այդպես էլ անցնում էին օրերը մեկը մյուսի ետևից։ Ես չէի կարողանում պայքարել կախվածության դեմ, հնարավոր է, որ այդպիսի ցանկություն էլ չկար։ Ես բոլորին ասում էի, որ օգնության կարիք չունեմ։ Իհարկե, ընտանիքում այդ ամենը մեծ վեճի պատճառ էր դարձել։ Կինը նայելով տղամարդուն չէր կարողանում ճանաչել իր ամուսնուն։ Նա այլևս նման չէր այն մարդուն, որին նա սիրահարվել էր։ Ես համարյա ամեն օր լացում էի և խնդրում ամուսնուս, որպեսզի նա թողնի այդ ամենը, բայց ոչինչ չէր փոխվում և գնալով վիճակը ավելի էր բարդանում։ Այդպես շարունակվեց մոտ կես տարի, իսկ հետո ես բաժանվեցի, հիշեց արդեն ուշ Տեդի կինը, բայց այդ դժվարությունները տղամարդու կյանքում դեռ սկիզբն էին։ Իհարկե, տղամարդը շատ ծանր էր տանում բաժանման փաստը, բայց նա ոչինչ փոխել չէր կարող։ Դրանից հետո Տեդի հետ դադարել էին շփվել իր ընկերները, և նա, կարելի ասել, մնացել էր մենակ այդ մեծ քաղաքում։ Թմրանյութի և ալկոհոլի ազդեցության տակ տղամարդը չէր հասկանում, որ իր կյանքը գլորվում է դեպի անդունդը։ Այդպես էլ Տեդը շուտով հայտնվեց փողոցում։ Անգամ տղամարդը այն վիճակում էր հայտնվել, որ ողորմություն էր հավաքում։ Եթե երեկ տղամարդը կարծես հասել էր իր երազանքին, այսօր ամենը փոխվել էր։ Ահա այսպես երբեմնի հաջողակ մարդը ընկավ ծայրահեղ վիճակի մեջ։ Տղամարդը երկար ժամանակ ողորմություն էր խնդրում փողոցում անցնող մարդկանցից։ Կարելի ասել, որ մեր հերոսը կորցրել էր ամենը, ինչ ուներ ժամանակին։ Կյանքը տղամարդուց վերցրել էր ամենը, ինչ նա ուներ ժամանակին, բացի մի բանից։ Նա ուղղակի հիանալի ձայն ուներ։ Գնալով քիչ առաջ ցանկանում ենք տեղեկացնել, որ հենց այդ ձայնի շնորհիվ նա կարողացավ փոխել իր կյանքը և մարդու, որը դժվար պահին հայտնվեց նրա կողքին։ 2008 թվականին, այն պահից հետո, որ նա հայտնվել էր փողոցում արդեն 15 տարի, Տեդ Վիլյամսը ընդունեց իր համար շատ կարևոր մի որոշում։ Մի անգամ արթնանալով քնից կամուրջի տակ, ես ուրախացա տեսնելով արևի լույսը։ Այդ ժամանակ սրտից ես անգամ չէի զգում իմ ոտքերը, բայց այդ ժամանակ ես մի բան հասկացա, որ ինչ-որ բան պետք է փոխել իմ կյանքում։ Այդ պահից հետո իմ կյանքում չկար թմրանյութեր և ալկոհոլ, հպարտ ասաց արդեն ուշ Տեդը, և ինչպես արդեն հետո պարզվեց, այն խոստումը, որ ինքն իրեն էր տվել, նա կարողացավ պահել։ Դրանից հետո նա անգամ անում էր ամեն ինչ հնարավոր էր, որպեսզի փոխեր իր կյանքը։ Իհարկե, շատ դժվար էր, բայց Տեդը անում էր ամենը, որպեսզի գտներ իր տեղը այս կյանքում, բայց դա շատ դժվար էր, անասելի դժվար էր։
Առաջինը ինչ մտածեց Թեդը, դա գտնելն էր աշխատանք, որը կոգեշնչեր տղամարդուն։ Նա անգամ ցանկություն ուներ վարձակալությամբ վերցնել տեղ, որտեղ կբնակվեր, բայց ինչպես էլ հետո պարզվեց, այդ ամենը շատ դժվար էր։ Որտեղ էլ որ նա գնում էր, ոչ ոք չէր ցանկանում անտուն թմրամոլի հետ գործ ունենալ, և այնպես էր ստացվել, որ բոլոր դռները նրա առջև փակ էին։ Հիշում եմ, ես անգամ քիչ գումար էի հավաքել, որպեսզի զանգահարեմ իմ հին ընկերներին։ Ես ճանաչում էի նրանց ամբողջ իմ կյանքում և վստահ էի, որ նրանք կօգնեն, բայց ինչպես էլ պարզվեց, անցել էր շատ երկար ժամանակ և ես կորցրել էի վստահությունս նրանց մոտ։ Ես չէի նեղանում նրանցից, քանի որ հասկանում էի, որ այդ ամենին արժանի եմ, բայց միևնույն ժամանակ ես չէի կարողանում ոչ ոքին ապացուցել, որ փոխվել եմ և որ ունեմ ցանկություն վերադառնալ սովորական կյանքի։ Այդպես էլ օրերը մեկը մյուսի ետևից անցնում էին և ոչինչ չէր փոխվում, և միակ բանը, որ նրան մնում էր, դա ողորմություն խնդրելն էր, բայց արդեն մի փոքրիկ փոփոխությամբ։ տղամարդը գրություն էր գրել ստվարաթղթի վրա. «Ես ունեմ Աստծու կողմից տրված շնոր, դա իմ ձայնն է. Ես ժամանակին ռադիոհաղորդավար էի և կորցրել եմ ամենը, ինչ ինձ համար թանկ էր. Ձեր կողմից ամեն տեսակի օգնություն մեծ շնորհակալությամբ կընդունեմ»։ Եվ պետք է նշենք, որ նրա ցանկությունը հիմքից փոխել իր կյանքը լսվեց։ Հունվարի 3-ին 2011 թվականի Թեդը ինչպես միշտ ողորմություն էր խնդրում։ Այդ օրը շատ նման էր հասարակ նման օրերին, և կարելի ասել, որ ոչ մի արտառոց բան չէր սպասվում, բայց ընկերներ, պետք է նշել, որ երբեք չես կարող ասել, թե երբ հրաշք տեղի կունենա, և հենց այդպես էլ եղավ մեր հերոսի հետ։ Հիշում եմ, ինձ մոտեցավ մի մեքենա։ Մեքենայի մեջ նստած էր մի տղամարդ, կլիներ 40-45 տարեկան։ Նա նայեց ինձ վրա և խնդրեց ինչ-որ բան ասեմ տեսաձայնագրիչի դիմաց։ Ես համաձայնեցի անել դա, եթե նա դրա դիմաց կտար ինձ $1։ Վերցնելով գումարը, ես սկսեցի կարդալ այն, ինչ գրված էր թղթի վրա։ Ասում է արդեն հետո Թեդը, և ինչպես էլ պարզվեց, տղամարդ ուղղակի հիացած էր մնացել Թեդի ձայնի առոգանությամբ։ Դորել Չեներիս, այդպես էր տղամարդու անունը, գալով տուն, տեղադրեց այդ տեսանյութը համացանցում, և այդ տեսանյութը ընդամենը մեկ օրում 1 միլիոնից ավել դիտորդ էր հավաքել, և հենց այդ պահն էլ դարձավ տղամարդու համար որոշիչ։ Երբ Թեդը հաջորդ օրը դուրս էր եկել փողոց, որպեսի գումար մուրար, նա ուղղակի չէր կարողանում հասկանալ, թե ինչ է իր հետ կատարվում։ Մարդիկ հավաքվել էին նրա կողքը, խնդրում էին խոսել և անգամ ստորագրությունն էին նրա խնդրում։ Այդ տեսանյութը շատ արագ էր տարածվել։ Լրագրողները մեկը մյուսին հերթ չէին տալիս, որպեսի տղամարդուց վերցնեին հարցազրույց։ Ինչքան շատ հարցազրույց էր լինում, այդքան շատ Թեդը դառնում էր հանրահայտ։ Ոսկյաձայնը անտուն մարդու, այդպես էին Թեդին ասում։ Ընդամենը 2 օր անց տեսանյութի հրապարակելուց հետո տղամարդը, որը 3 դեռ փողոցում էր, ելույթ էր ունենում հեռուստացույցով։ Նա ինքն էլ մեղմ ասած շատ զարմացած էր, թե ինչ է իր հետ կատարվում, և կարծում եմ, ինչպես արդեն դուք հասկացաք, այդքանով ամենը դեռ չավարտվեց։ տղամարդը գնալով ավելի ու ավելի հայտնի էր դառնում։ Անգամ NBA-ը հրավիրել էր տղամարդուն մեկնաբանելու սպորտային հանդիպումները։ «Ես շատ էի զարմացել, երբ իմ նախկին ամուսնուն տեսա հեռուստացույցի մեջ, և եթե ազնիվ, ես նրա համար ուղղակի շատ էի ուրախացել»,  պատմեց արդեն հետո նախկին կինը Թեդի։ Բայց ընկերներ, դա էլ միայն դեռ սկիզբն էր։ Հարցազրույցները նախկին անտուն մարդու հետ գնալով ավելի ու ավելի էր շատանում։ Շուտով Թեդը անգամ գովազդի մեջ նկարահանվեց, որի համար ստացավ գումար 6-0-ով։ Նրան ամեն նոր օր ավելի ու ավելի շատ մարդիկ էին ճանաչում։ Փողոցում անցնող մարդիկ, երբ տեսնում էին տղամարդուն, խնդրում էին նրանից նրա ստորագրությունը։ Հիմա Թեդին ճանաչում են ոչ միայն ԱՄՆ-ում, այլ նաև ԱՄՆ-ի սահմաններից դուրս։ Հիմա տղամարդ ունի այն աշխատանքը, որի մասին մի ժամանակ երազում էր։ Նա ապրում է շատ լավ տան մեջ և, իհարկե, ողորմություն էլ չի խնդրում։ Թեդի ձայնը և նրա մեծ կամքի ուժը տվեցին տղամարդուն հնարավորություն սկսելու նոր կյանք։ Հիմա նախկինում անտուն մարդը գրանցված միլիոնատեր է։ Հիմա Թեդը ոչ միայն մարդ է, որը ունի ոսկյաձայն, այլ նաև մարդ, որը օգնում է փոխել շատերի կյանքը դեպի լավը։ տղամարդը իր սեփական ֆինանսական միջոցներով բացել է բարեգործական ընկերություն, որը անվանել է իր անունով։ Այդ բարեգործական ընկերությունը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն Աստծու կողմից տրված շնոր, այնպիսի մարդկանց, ովքեր ունեն ֆինանսական խնդիրներ և այդ պատճառով չեն կարողանում առաջ գնալ, կարճ ասած, այնպիսի մարդկանց, ինչպիսին հենց Թեդն էր ժամանակին։
Բայց ցավոք սրտին աչուներ ոչ մեկին ու մից կարող էր օգնություն ակնկալել եւ հիմա նա ցանկություն ունի օգնել այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Նա անգամ աչուրդով վաճառել է այն ստվարաթուղթը, որի վրա գրված էր ստորև նշված հայտարարությունը։ Մի անգամ նա ասել է, որ այդ գումարը կօգնի այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Ինչպես պարզվեց, իրականում Տեդը շատ լավ ընկեր է, որը որ չնայած իր հանրահայտ լինելուն մնում է շատ հասարակ մարդ։ Այո, ընկերներ, հիմա նա ունի միլիոններ, բայց այդ միլիոնները նրա մարդկությանը բացարձակապես չի դիպչել, այլ ընդհակառակը նա փորձում է իր աշխատած գումարներով օգնել մարդկանց, ինչպես պատմում են այն մարդիկ, ովքեր նրա հետ են աշխատում։ Նա գալիս է աշխատանքի իր հետ բերելով սնունդ և այդ սնունդով հյուրասիրում է բոլորին։ Երբ նա գնում է նկարահանման, նա բոլոր ներկաներին բարևում է ձեռքով։ Ուղղակի ընկերներ, նա գիտի, թե ինչ է նշանակում գտնվել ծայրահեղ վիճակում։ Եվ հենց այդ է իրականում, որ առաջին հերթին նրան դարձնում է մարդ, բայց այսքանից հետո Տեդը ասում է, որ մարդը, որի անունը Դուրալ է, եթե չօգներ ինձ, ես այս ամենին չէի հասնի։ Նա միայն նկարեց ինձ և հրապարակեց համացանցում։ Երբեմն մեզ բոլորիս պետք է լինում այնպիսի մարդ, որը անտարբեր չի լինի։ Ահա, ընկերներ, այսպիսի պատմություն, շնորհակալություն դիտման համար, իսկ մենք պատրաստել էինք այսքանը։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։